Երևանի համայնքի հոգևոր հովիվ Տեր Զգոն Քահանա Աբրահամյանն ու երեցկին Իրինա Աղաջանյանը կոնսերվատորիայի սաների հետ Նիկողայոս Տիգրանյանի անվան թիվ 14 դպրոցում են։ Այստեղ սովորում են տեսողության տարբեր աստիճանի խանգարումներ ունեցող երեխաներ։ Դպրոցը միակն է Հայաստանում, որտեղ ուսուցումը կազմակերպվում է բրալյան համակարգով։ Հայ եկեղեցու պատմություն առարկայի բրալյան դասագիրքը սաներին նվիրել են Աստվածաշնչային ընկերությունը Քրիստոնեական դաստիարակության կենտրոնը։ Այստեղ գործում են նկարչության, ձեռագործության, երգի, պարի, դաշնամուրի խմբակներ։ Կրթությունը 12-ամյա է։ Երեխաները ստանում են նաև միջնակարգ մասնագիտական կրթություն։ Հատուկ չտեսնողների համար նախատեսված ծրագրով գործում է նաև համակարգչային դասարան։ Դաշնամուրի առջև Մելինեն է։ 11-ամյա աղջնակը Մարիի Զմիռլյանի անվան մանկատանսան է, երաժշտության մեծ սիրահար։ Առաջին դասարանում դաշնամուրի ուսուցիչը նկատել է Մելինեի երաժշտական ունակություններն ու նրան ինքնադրսևորվելու հնարավորություն տվել։ Նվագում է առանց նոտաների, լսողությամբ։ Դպրոցի երգչախումբը հյուրերի համար տերունական աղոթքն ու մի քանի շարական է կատարում։ Դերասանուհի Մարգարիտ Ախաչատրյանը երեխաներին զվարճալի պատմություններ պատմեց։ Խոստացավ հաճախ այցելել։ Երեցկինը կոնսերվատորիայի դաշնամուրային բաժնում է դասավանդում։ Եկել է իր ուսանողների հետ, ովքեր առաջին անգամ են դպրոցում։ Նրանք էլ իրենց ակնկալն են մատուցում։ Գրենական պիտույքներ, հագուստ, քաղցրավենիք են բերել հյուրերը։ Կազմակերպել են Էրեբունի համայնքի հավատացյալները։ Այն մարդիկ, ովքեր կամենում են մասնակից լինել նման միջոցառումներին, սովորում են մարդասիրություն, սովորում են սիրել։ Տերհայրն օրհնում է երեխաներին, մաղթում նրանց առողջություն։ Օրհնված խաչերը զարդարում են բոլոր մանուկների պարանոցները։ Իտալական օպերաների ու Կոնստանտին Օրբելյանի երգերի մեծ սիրահար Արսենը հյուրերի համար երգում է։ Անուշ Առաքելյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։